Այսօր մեզ է միացել քաղաքագետ Արմեն Այվազյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ փորձենք հասկանալ, Հայաստանի ընտրությունները հայ-ռուսական հարաբերությունները ինչ-որ բան փոխել են։ Իհարկե փոխել են, պարզ երևում է, տարբեր որոշումներ են ընդունվում Ռուսաստանում, հայկական տարբեր ապրանքներ են գնալով արգելվում, այսօր էլ Ռուսաստանի տարածքով տրանզիտն է արգելվել տարբեր ապրանքների, մինչ այդ գիտեք, այնպես որ այո, եւ առաջիկայում ԱՊՀ-ի, ՀԱՊԿ-ի եւ ԵԱՏՄ-ի վերաբերյալ ինչ-ինչ որոշումներ նույնպես ըստ երևույթին կկայացվեն։ Այսինքն Ռուսաստանը տպավորություն չէ, որ սրում է իր իրավիճակ Հայաստանի հետ հարաբերություններում։ Ոչ, ամեն ինչից դատելով, այն տարբեր վերլուծաբաններից ռուսական, որոնք խոսում են միշտ համաձայնեցնելով իրենց ելույթները պետական կառույցների հետ, այդ ամենից դատելով, սա ըստ երևույթին երկարատև մի հակամարտություն է, որը նոր է սկսվելու այս նոր տեսքով։ Սա դեռ սկիզբն է։ Սա դեռ սկիզբն է, եւ թե ինչ ընթացք կունենա, առաջիկայում կտեսնենք։ Կարող ենք առանձնացնել բուն պատճառը ինչն է այստեղ։ Եթե Թե երկու բևեռի վրա են հիմնվում ռուսական ձեր նշած քաղաքագետները կամ վերլուծաբանները, Եվրամիության հավանական անդամակցություն, մի քիչ դա ավելի թույլ վարկած է, եւ ընտրությունների վրա ազդեցություն Հայաստանում։ Այդ երկրորդը պայմանավորված է առաջինով, այսինքն ընտրությունների նկատմամբ Ռուսաստանի վերաբերմունքը երբեք չի եղել շատ սկզբունքային, ինչպես նաև Արևմուտքի վերաբերմունքը, եթե իր դաշնակիցն է այդ պետությունը, եւ Ռուսաստանը, եւ Արևմուտքը սովորաբար աչք են փակում տարբեր տեսակի խախտումների վրա, եւ հակառակը, եթե իր դաշնակիցը չէ, ապա շատ ավելի այսպես խոշորացույցով են նայում, իսկ այս դեպքում բնականաբար խոշորացույցով նայելու կարիք էլ չկա, քանի որ Հայաստանի վերջին ընտրություններն անցկացվել են խայտառակ խախտումներով։ Սա Այդ ինչ որ փաստերի վրա պատրվակ է ավելի շատ, իսկ բուն պատճառը իհարկե այն քաղաքականությունն է, որը որդեգրել է Հայաստանը, հայտարարելով իր դեպի Եվրոպա ավելի ընթացքի մասին, սառեցնելով ՀԱՊԿ-ում իր աշխատանքը, ԵԱՏՄ-ում նույնպես ոչ ամբողջ այսպես իր ներկայությունը չապահովելով, ինչպես օրինակ վերջին հանդիպմանը վարչապետը չմեկնեց, այլ փոխվարչապետը, եւ այս ամենը հարուցել է Ռուսաստանի խիստ դժգոհությունը, բայց թե ինչ կլինի հետո, կտեսնենք, գուցե կան այլ պատճառներ եւս, թաքնված պատճառներ։ Համենայն դեպս ես կարծում եմ, որ առաջիկայում Հայաստանի ղեկավարությունը, այնպես ինչպես ինքն է խոստանում այսօրվա դեռևս ղեկավարությունը, ինքն է խոստանում, թե շուտով կկարգավորվեն Ռուսաստանի հետ բոլոր հարցերը, Ռուսաստանում դառնալու է մոտավորապես Սաակաշվիլիի ամենավատ ժամանակների պես մի Դե, հա, դե չգիտեմ, դա միավոր, այո։ Ձեր իրավունքն է այդպես պատկերացնել, ինչ կարող լինել, բայց Ռուսաստանը դեռ գլուխը պետք է ազատի ուկրաինական Դա հա այս մի հարցի հետ գուցե կապ ունի, բայց խնդիրն այն է, որ էլ ոնց կապ ունի։ Այսօր էլ արդեն Հայաստանի ղեկավարությանը կամաց-կամաց եւ Հայաստանին տեսնում ենք, որ դնում են տարբեր տիպի պատժամիջոցների տակ։ Դուք որ ասեցիք խայտառակ ընտրություններ, այդ բառը ես լսել եմ նաև ռուսական։ Ռուսական ինչ կապ։ Ռուսական չէ, ռուսական մեդիա, մի րոպե, մի րոպե, ռուսական մեդիա, այսօր էլ Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողով, թե իր ինչ գործն է, չգիտեմ, այդպիսի։ Ես Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի կամ Ռուսաստանի վերլուծաբանների կարծիքի վրա չեմ հենվում, երբ ասում եմ խայտառակ ընտրություններ։ Մենք ունենք բազմաթիվ տվյալներ, տեսանյութեր, փաստեր, եւ այդ տվյալները այսօր ներկայացնում են ընդդիմադիր այն հիմնականում երեք ուժերը, ինչպես նաեւ մի շարք այլ ուժեր, որոնք մասնակցում էին ընտրություններին, ներկայացնում են փաստերով, ներկայացնում են թղթերով, ներկայացնում են տեսանյութերով։ Ասելիքս ուրիշ բան էր, հա։ Դա կտեսնենք, դա այս օրերի գործընթաց է, որին պետք է հետևել, ճիշտ եք ասում։ Դուք հիշում եք որևէ ընդդիմադիր գործիչ, որը մասնակցել է Ռուսաստանում ընտրությունների։ Իրական ընդդիմադիր գործչի մասին է։ Ես Ռուսաստանի ընտրություններին այդպես ուշադիր չեմ հետևել, որ տեսնեմ, նայեմ, եւ հիմա էլ այդ հարցին պատասխանը այդ իրավունքի մասին խոսենք, խոսել Հայաստանի ընտրությունների մասին այդ իրավունքով, ինչ իրավունքով մենք կարող ենք խոսել, բայց Հայաստանը երբևէ չի մտել այդ իրականություն ռուսական, թե դե գիտեք, ակնհայտ բաներ են դրանք, Հայաստանը չի կարող մտնել ոչ Ռուսաստանի ընտրությունների մեջ, ոչ։ Չէ, ինչու կարող է գնահատել որպես ԱՊՀ անդամ երկրի։ Մինչև այսօր օրինակ ԱՊՀ դիտորդները այս ընտրությունները նորմալ են գնահատել։ Տեսեք, ես ասում եմ ոչ միայն Ռուսաստանի, այլև մյուս խոշոր պետությունների ընտրություններին, ահա այդպես չի կարող Հայաստանը միջամտել։ Իսկ Հայաստանի ընտրություններին, ինչպես տեսնում ենք, կարող են միջամտել։ Օրինակ Եվրոպական միության պատվիրակության ղեկավարը եկավ գիշերով, մտավ Կենտրոնական ընտրական հանձնաժողով, հանդիպեց Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահին, դրա իրավունքը նա չուներ։ Չուներ այդ իրավունքը, չգիտեմ ես։ Իսկ դա ինչպես է պատահում, որ կարելի է Հայաստանի ընտրություններին ահա այսպես վերաբերվել նաև այն կողմից։ Լավ, իսկ ԱՊՀ դիտորդներից որևէ մեկը կարող էր մտնել Կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Հանդիպում ունենար Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի հետ։ Կարող է եղել է, մենք չգիտենք։ Ես չգիտեմ, բայց դա աննորմալ երևույթ է։ Լավ, ենթադրենք Մոսկվան չի ճանաչում Հայաստանի ընտրությունները, գնում ենք առաջ։ Ինչ է դա փոխում։ Ճանաչում են մյուս բոլորը, մենք մինչև այսօր լսում ենք։ Հայաստանը Ռուսաստանի հետ կապված է 1001 տնտեսական, այլ կարգի կապերով։ Եթե Ռուսաստանը չի ճանաչում Հայաստանի ընտրությունները, դա նշանակում է Ռուսաստանը չի ճանաչելու Հայաստանի ղեկավարությանը որպես լեգիտիմ ղեկավարություն։ Դա իր հետ բերելու է 1001 հետևանք, 1001։ Եվ հիմա մենք չենք էլ կարող թվարկել, թե ինչ հետևանքներ։ Ուղղակի հարցն այն է, ճանաչի թե ոչ։ Շատ հնարավոր է, որ ճանաչի, բայց ուշացումով, ճանաչի, բայց կորզելով Հայաստանի այսօրվա ղեկավարությունից ինչ-ինչ զիջումներ, որոնք նույնպես կարող են մեր պետության, չգիտեմ, տարբեր հարցերում, տնտեսական կարող է լինել, քաղաքական կարող է եւ այլ եւ այլն, չգիտենք։ Այնպես որ այս հարցերը դեռ երկար ջուր են քաշելու, այսպես հեշտ ու հանգիստ սրանք չեն անցնում։ Շատ լավ։ Հայաստանում գոյություն ունի, պիտի հասկանանք, քաղաքական ծանր ճգնաժամ։ Մինչև հիմա էլ գոյություն ուներ այդ ճգնաժամը եւ քաղաքական լեգիտիմության ճգնաժամ, բայց այս ընտրություններ կոչվածից հետո այդ ճգնաժամը սարսափելի խորացել է։ Որքան էլ ուզում են Փաշինյանը եւ իր թիմակիցներն ու զինակիցները այդպես ժպտալով խոսալ եւ այլն, այդպես չի իրավիճակը բոլորովին։ Եվ դա մեզ համար էլ է, Հայաստան պետության համար էլ է շատ վատ եւ բնականաբար իրենց իշխանության համար էլ ավելի վատ է։ Լավ, ճգնաժամը պետք է դրսևորումներ ունենա, ճիշտ է։ Այո։ Տեսնենք այդ դրսևորումները կլինեն թե ոչ։ Արդեն կան, ամենակարևորը ժողովրդի մեջ ձևավորվել է մի մեծ հատվածի, շատ մեծ, մեծամասնության մեջ ձևավորվել է այս ընտրությունների նկատմամբ կայուն, բացասական համոզմունք, որ դրա, որ այս երևում այդ ձևավորված համոզմունք։ Կարող եք սոցցանցերում դա դիտել, կարող եք հոդվածներում դիտել, կարող եք, չէ, իհարկե, անպայման չէ, որ ժողովուրդը հենց հիմա դուրս գա փողոց։ Դա շատ անպայման է, դա կարևոր։ 2008 թվականին հիշում եք ինչ եղավ ընտրությունների Այն ժամանակ իրավիճակը բավական Դա հենց ձեր ասացի նկարագիրն է։ Դա ընդդիմության ընտրած, այն ժամանակվա ընդդիմության ընտրած քաղաքականությունն էր, նրանք դեռևս մինչև ընտրությունները ժողովրդին իրենց հատվածին այսպես կազմակերպել էին եւ բավականին էլեկտրիզացրել, ինչպես ասեմ, էլեկտրականացրել էին այդ զանգվածին։ Այսօրվա ընդդիմությունը բացարձակապես փողոցի հետ աշխատելու ցանկություն չի դրսևորել, ինչը ես կարծում եմ, որ այսօրվա ընդդիմությունը չունի այդ ցանկությունը փողոց դուրս բերել եւ այլ, գումարած որ ժողովուրդը վերջին տարիներին ցանկությունը պետք է հիմնել ձեր ասած քաղաքական ճգնաժամի վրա։ Եթե այդ ճգնաժամը ընդդիմությանը չի ստիպում քայլեր անել, ուրեմն այդ ճգնաժամը գոյություն չունի։ Ոչ, դա նշանակում է, որ ընդդիմությունը այն ընդդիմությունը չէ, որը կարող է դա անել։ Հիմա ես կարծում եմ դուք քիչ առաջ որ ասեցիք, նկատի ունեիք Լավրովի հայտարարությունները երեկ որ հնչել էին։ Մեկը Հայաստանի, ասում է, Հայաստանի, Եվրամիության եւ ԵԱՏՄ միջև ընտրության հարցն արդեն կտրուկ է դրված։ Կտրուկը չեմ հասկանում ինչ է նշանակում, էլի։ Այսինքն նշանակում է, որ գուցե առաջիկայում, առաջիկա 1 ամսում, 3 ամսում, 6 ամսում որոշումներ են այնտեղ ընդունվելու Հայաստանին այդ կառույցներից հեռացնելու, սառեցնելու կամ ինչ-ինչ այլ պատժամիջոցների մասին։ Դա առանց Հայաստանի կարող են անել։ Իհարկե։ Հա։ Ես չգիտեմ, կանոնակարգին ծանոթ չեմ Հայաստանի։ Իհարկե կարող են անել։ Մյուսը։ Տեսեք, ՀԱՊԿ-ում Հայաստանը չի վճարել իր ուրեմն անդամավճարները։ 2 տարի, հա։ Այո, դա նոր իմացան, որ չի վճարում, 2 տարի է չի վճարում Հայաստանը։ Դե հիմա են Հայաստանի առջև դնելու, եթե իրենց պետք է, դա կանեն, այո։ Հա։ Այո։ Դա օրինակ եմ դրում։ Այդ թող անեն, ինչ են անելու, ՀԱՊԿ-ից սառեցված է հիմա, հաջորդ քայլը ինչ են անելու, ՀԱՊԿ-ից զրկեն Հայաստանը։ Գուցե, գուցե։ Ես ուզում եմ անդրադարձը մեր վրա պատկերացնել, դա ինչ է նշանակում։ ՀԱՊԿ-ը պակաս նշանակություն կունենա Հայաստանի համար, թեև այնքան էլ պարզ չէ այս պահի դրությամբ, բայց ՀԱՊԿ-ից դուրս գալը, ՀԱՊԿ-ից հեռացվելը գուցե ավելի պակաս նշանակություն ունենա, քան ԵԱՏՄ-ի հարցերը, տնտեսական հարցերը, որովհետև ՀԱՊԿ-ը այնպես արդյունավետ գործող կազմակերպություն չէ, շատ լավ գիտենք, պատկերացնում ենք, եւ ՀԱՊԿ-ի անդամները ավելի շատ Ադրբեջանի դաշնակիցներն են, քան Հայաստանի դաշնակիցներն են։ Ղազախստանը նկատի ունեմ, Բելառուսը նկատի ունեմ, Ղրղզստանը նույնպես։ Այնպես որ ՀԱՊԿ-ի պարագայում գուցե այդ հարվածը Հայաստանը այդքան սուր չզգա, թեև այստեղ էլ պարզ չէ, որովհետև սրանք կապված կազմակերպություններ են ինչ-որ առումով, եւ ՀԱՊԿ-ից հեռացվելը կամ դուրս գալը գուցե անդրադառնա անմիջապես ԵԱՏՄ-ի վրա։ Եւ հակառակը, եւ ՀԱՊԿ-ից դուրս գալն էլ գուցե բերի հայ-ռուսական հարաբերությունների հետագա սրմանը։ Մենք ունենք Ռուսաստանի հետ երկկողմանի հարաբերություններ, այսինքն երկկողմանի պայմանագիր, բարեկամության, փոխօգնության, նաև ռազմական փոխօգնության մասին։ ՀԱՊԿ-ից դուրս գալը գուցե անմիջապես արդեն անդրադառնա այդ պայմանագրի կետերի վրա։ Այնպես որ խնդիրները շատ են։ Լավ։ Հիմա նոր իրավիճակ է ձևավորվում մեր հարևանությամբ։ Բոլորը մտածում էին հանդարտվել է, հրադադար է, բայց երկրորդ օրն է, կարծեմ, Իրանն ու Միացյալ Նահանգները փոխհրաձգության փուլում են եւ պետք է հասկանալ այս անգամ ինչ է տեղի ունենում մեր հարևանությամբ։ Իրականում պատերազմը չէր էլ ավարտվել, ընդամենը այսպես սառեցված, փոքր-ինչ սառեցված վիճակ էր, բայց խոսում են ուր որ է կկնքեն, արդեն համաձայնություն։ Թրամփը ասում էր մեծ գործարք, մեծ գործարք։ Դա Թրամփի ստերն են, Թրամփը 38 անգամ ասել է առաջիկա օրերին կնքելու ենք այդ պայմանագիրը, 38 անգամ CNN-ը հաշվել էր, ասում էր, որպեսզի գները բենզինի եւ այլ ապրանքների վրա չաճեն, համաշխարհային տնտեսությունը ավելի դրական տրամադրված լինի։ Բայց արդեն իրականում երկու օր է, այո, Ամերիկան եւ Իրանն են ավելի ուժեղ հարվածներ հասցնում միայն միմյանց, նախորդ օրն էլ դրանց 3-4 օր առաջ էլ Իսրայելին հարվածեց Իրանը, ընդ որում սա առաջին դեպքն է, երբ Իրանը հարվածում է Իսրայելին կամ որևէ այլ պետության, ինքը սկզբից հարված չստանալով, այսինքն ոչ թե որպես ինքնապաշտպանություն, որպես պատասխան հարված է։ Այսինքն հայտնի է ով է խախտել հրադադարը։ Իսրայելի դեպքում Իրանը նախազգուշացրել էր, որ իմ դաշնակիցներին, Հեզբոլահին, Լիբանանին մի հարվածիր, չհարվածես Բեյրութին։ Եվ երբ Իսրայելը իմանալով դա փորձեց ճշտել Իրանը իսկապես կկատարի իր այդ սպառնալիքը, թե ոչ, հարվածեց Դահիային, Բեյրութի հարավային մասին, Իրանն անմիջապես հարված հասցրեց Իսրայելին։ Սա շատ կարևոր փոփոխություն է Իրանի ստրատեգիայի մեջ, այսինքն Իրանը ցույց է տալիս, որ ինքը կարող է պատերազմի մեջ մտնել ոչ միայն արդեն ինքն իր համար միայն, այլև իր դաշնակիցներին պաշտպանելու համար։ Այս առումով հետաքրքիր է մեր պարագան նույնպես, եթե Հայաստանը օրինակի համար ավելի սերտ դաշնակցություն կնքի Իրանի հետ, ապա Իրանը Հայաստանին էլ ավելի հեշտ կկարողանա աջակցել, քան օրինակ Լիբանանին, որը գտնվում է 800,000 կիլոմետր հեռավորության վրա։ Եվ այստեղ ցույց է տալիս Իրանը նաև, որ շառավիղն է մեծացնում այդ հակամարտության և գինն է փորձում բարձրացնել Միացյալ Նահանգների համար իր դեմ մղվող պատերազմի։ Բաբ էլ Մանդեբի նեղուցն է փակել արդեն հուսիթների օժանդակության, որոնք նույնպես իր դաշնակիցն են, հարվածներ է հասցնում Հորդանանին, որի նա անցյալ պատերազմի, այսինքն ոչ անցյալ, այլ պատերազմի ասում է գալիս եմ հայտը գրավելու կղզին։ Հիմա չէ, ասում է մի որոշ ժամանակ անցել խարկը կգրավեմ եւ գուցե ամբողջ, ասում է ամբողջ Իրանի նավթային եւ գազային արդյունաբերությունն եմ գրավելու, ինչպես արեցի Վենեսուելայում, իհարկե չի կարողանալու այդպիսի։ Դե դրա համար ցամաքային գործողություն։ Այո, ցամաքային գործողության համար այդ ուժերը չունի, չունի նաև երկարաժամկետ հարվածներ հասցնելու հնարավորությունը, որտեվ հիմա տեսեք ինքը ինչով է հարվածում, հարվածում է հրթիռներով հատկապես, ինչպես նաև ավիացիոն հրթիռներով, բայց առաջին հերթին այդ տոմահավքներով, որոնց պաշարները խիստ նվազել են, մոտ 50%-ով արդեն օգտագործվել էին այդ տոմահավքների պաշարները այն 40 օրյա պատերազմի ժամանակ։ Իսկ հիմա, եթե սկսի նույն այսպես թափով կրակել, արձակել այդ հրթիռները, մի քանի օր գուցե դա հերիքի, գուցե 5 օր, 10 օր, 15 օր, բայց ոչ ավել, այսինքն 39 օրյա։ Իսկ ինչ է Իրանին անսպառ է հրթիռները։ Ոչ, իհարկե անսպառ չեն, բայց Իրանը ունի հնարավորություն, ավելի շատ հրթիռներ ունի իր մերձակա տարածքներում գտնվող Միացյալ Նահանգների դաշնակիցներին հարվածելու համար։ Մի շատ կարևոր հանգամանք եւ սրանով եզրակացնենք։ Ձեր նշած CNN-ը կարծեմ մի 2-3 օր առաջ, եթե սխալ եմ ասում, ուղղեք ինձ, տվյալներ հրապարակեց Ադրբեջանի տարածքը նախորդ պատերազմի ժամանակ օգտագործելու մասին։ Ադրբեջանից էլ արձագանքեցին, հա, հերքեցին, որ իբր չի եղել։ Այսօր Իրանը սպառնում է այն ռեգիոնալ երկրներին, ովքեր Իրանի դեմ որևէ վարքագիծ կդրսևորեն, հա, արդեն պարզ է, ես ուր եմ տանում։ Հիմա այսպիսի զարգացում հավանական է։ Շատ հավանական է, հատկապես եթե իրերը էլ ավելի թեժանա պատերազմը եւ Իրանը տեսնի, որ շարունակվում են գործողությունները Ադրբեջանի տարածքից, ոչ ոք չի կասկածում, որ այնտեղ իսկապես կան իսրայելյան հետախուզական ուժեր, հատուկ ջոկատայիններ, այդ ԱԹՍ-ները կան եւ այլն։ Ոչ ոք չի կասկածում, ոչ Իրանում, ոչ էլ Ամերիկայում կամ այլուր։ Իրանը անպայման հարվածներ կհասցնի, պարզապես Ադրբեջանը մի տեսակ լավ այսպես կարողացել է ինքներին ապահովագրել եւ Թուրքիայի դաշնակցությամբ, եւ Պակիստանի դաշնակցությամբ, եւ նաեւ Ռուսաստանը կարծես Ադրբեջանի հետ այսպես մինչեւ այսօր փորձում է պահպանել լավ հարաբերություններ, ինչքան որ կարողանում է, թեև դա չի ստացվում։ Այնպես որ Իրանը հարվածելով Ադրբեջանին կարող է գշտվել Պակիստանի, Թուրքիայի, որոշ չափով նաև Ռուսաստանի հետ, այդ իսկ պատճառով առայժմ այդ հարվածը չի հասցրել, իմ կարծիքով դա է պատճառը։ Բայց եթե պատերազմը թեժանա, անպայման կհարվածի, քանի որ Ադրբեջանից եւ իրեն ուղղությամբ են գործողություններ կատարվում, եւ գուցե էլ ավելի կարեւոր է, որ Ադրբեջանից դեպի Իսրայել է հոսում նավթ, եւ Իսրայելը ստանում է իր նավթի շուրջ 50%-ը հենց Ադրբեջանից, այդ Բաքու-Ջեյհան նավթամուղով։